չէ, արգահատական խորշանք, այսինքն այդ պոպուլիզմը, համատարած ստախոսությունը, հայհոյախոսությունը նորմալ մարդուն վանում է, ու մարդը սկսում է փնտրել, մարդը սկսում է ինտենսիվ փնտրել։ Այս նոր կուսակցությունների ի հայտ գալը ինքը նաև որոշակիորեն կարելի է եւ արհեստական մտնեն դաշտ, եւ բնական պահանջ լինի։ Ինչու, որովհետեւ տեսեք, ռեյտինգը եթե իշխանությանը իջնում է, այդ ազատված զանգվածը պետք է ընտրություն կատարի, ինքը ուրիշ պահանջարկ է, ուրիշ առաջարկ է սպասում։ Ընդդիմության վարկանիշը երբ որ ընկնում է, նրա այդտեղից էլ է նոր առաջարկ ձևավորում։ Դրա համար այդ առաջարկի ձևավորման փուլը հիմա պետք է ավելի ճիշտ դիտարկել, աշխատել, շատ աշխատել, հետևողականորեն աշխատել եւ ձևակերպել շատ սթափ, սառը, էմոցիոնալ, նաև էմոցիայից զուրկ օրակարգեր, որ մեր ժողովուրդը տեսնի, որ այո, կյանք կա Նիկոլից հետո, շանս կա Նիկոլից հետո, փրկություն կա Նիկոլից հետո։